Արցախի կառավարության փորձնական ծրագրով փայտե կոնստրուկցիաներով տներ են կառուցվում։ Տներից առաջինը շուտով ավարտական տեսք կստանան։ Ներքին հարդարման աշխատանքներին են հասել։ Կախված պատվերների ծավալից գինը տատանվում է 1 քառակուսի մետրի համար 200-300 դոլարի սահմաններում։ Տան ամրությունը երաշխավորում են 70 տարի։ Պատերազմի հետևանքով Արցախի տեղահանված անձանց իրավունքների ենթադրյալ խախտումների եւ հանցավոր դեպքերի վերաբերյալ դիմումների հաղորդումների գրանցումն ու ընդհացավորումը համակարգելու նպատակով Արցախի գլխավոր տվյալխազի հրամանով ստեղծվել է աշխատանքային խումբ։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Հրանտ Պողոսյանը հետ է կանչվել Ճապոնիայում եւ Հարավային Կորեայում Հայաստանի դեսպանի պաշտոնից։ Նախագահի մեկ այլ հրամանագրով Արեգ Հովանիսյանը նշանակվել է Ճապոնիայում Հայաստանի դեսպան նստավայրը Տոկիո։ Ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը հայտարարել է, որ դուրս է գալիս Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, նա նշել է, որ շարունակելու է գործունեությունը որպես անկախ պատգամավոր։ Ոստիկանությունը հայտարարություն է տարածել, որ տեղեկություններ կան, որ որոշ գործատուներ իրենց լծակներն օգտագործելով աշխատողներին պարտադրում են մասնակցել հանրահավաքներին։ Ոստիկանությունից նշել են, որ այդպիսի առարկների համար նախատեսված է մինչև 3 տարվա ազատազրկում։ Հայաստանի մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտի արտադրած կորոնավիրուսի թեստերը կիրառվում են մինչև հիմա։ Այս մասին այսօր ԵՄ-ի հետ զրույցում ասել է Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ռադիկ Մարտիրոսյանը։ Ըստ գիտնականի, նախատեսված ծավալով արել վերջացրել են, հիմա պատրաստ են նոր ծավալների ստեղծմանը։ Մոսկվայի Օստանկինոյի հեռուստաաշտարակից մարդկանց տարհանել են, պայթյունի սպառնալիք է ստացվել։ Ավելի վաղ ոստիկանությունը ստուգել է Մոսկվայի և շրջանի բոլոր դպրոցները այն բանից հետո, երբ սոցցանցերում հայտնվել են Ռուսաստանի ողջ տարածքի դպրոցներում պայթյունների սպառնալիքի մասին հրապարակումներ։